Բարև ձեզ բոլորին։ Ժողովուրդ ջան, հիմա ձեզ եմ ներկայացնում հեղափոխական ռեկետը։ Ուրեմն հիշում եք, անցած տարի Երևանի քաղաքապետարանը ինչ ամպագոռգոռ հայտարարություններով ժողովրդին ներկայացնելով որպես լավ բան, որ տեսեք, թավշյա պողպատե թալանչի ՔՊ-ականները փակում են բենզալցակայաններ։ Ժողովուրդն էլ ուրախացել է, հա, ինչ լավ է։ Հիմա ժողովուրդ ջան, խայտառակությունների շարքից եմ ցույց տալի։ Նորնուք վարչական շրջանում եմ գտնվում, 4-րդ զանգվածում, ըստ Տիգրան Ավինյանի տված շինթույլտվությամբ բացվել է հերթական բենզալցակայանը։ Այս Գուլֆ բենզալցակայանի մասին է խոսքը գնում, որի շինթույլտվությունը, այսինքն կառուցման թույլտվությունը Ավինյանն է տվել։ Ուրեմն ռեկետը ինչու՞մ է կայանում, ժողովուրդ ջան, ՔՊ-ական։ Ռեկետը նրանում է կայանում, որ շատ բենզալցակայաններ փակել են եւ բացել են, սենց ասած, այլ բենզալցակայաններ, այդ թվում Շելը եւ Գուլֆը։ Այսինքն սա ակնհայտ մանապոլիա է։ Եթե փակում եք, ուրեմն փակում եք բոլորը, այլ բենզալցակայանները չեն ավելանում։ Հիմա կասեն շատերը, այդ թվում պաշտոնյաները, դե բա այդ է քաղշի նորմերի խախտումով իրանք ոչ նախատեսված վայրում են բենզալցակայանները կառուցել եւ այլն եւ այլն։ Շատ լավ։ Ուրեմն ըստ Տիգրան Ավինյանի տված նախագծման, այս բենզալցակայանի կառուցումը, ստե կառուցվել է ինքնակամ շինություն։ Այս հատվածի մասին է խոսքը գնում, որը նախագծում ներառված չի եղել, բայց նախագծից դուրս կառուցել են, այսինքն հրավտանգ, հա, այսինքն պայթունավտանգ, հանրության համար վտանգավոր ինքը օբյեկտ է, բենզալցակայանը, փորձաքննություն չանցած ինքնական շինությունը, որը փորձաքննություն անցած նախագծում առկա չի, ավելացրել են այդ շինությունը։ Հիմա ով կարա ասի, սա պայթունավտանգ շինություն է, մեջը ինչ որ ինչ է լինելու, ինչին է ծառայելու, որ հիմա այս շինությունը կառուցել են։ Հիմա մասիվում է, չորս զանգվածում է։ Հիմա շատերը կասեք, դե Չախոյան ջան, շինարար է, ինքնական շինություն է կառուցել, քաղաքապետարանը դրա մասին տեղյակ չի։ Ոչ, ժողովուրդ ջան, քաղաքապետարանը տեղյակ է, քանի որ ես Երևանի քաղաքապետարանին ակտիվ քաղաքացի հավելվածով գրել եմ միջ շինարարական աշխատանքները ավարտը։ Նկարները ամեն ինչ կա։ Մի փոքր ուշ ավելի մանրամասն տեսահոլովակ կհրապարակեմ ստեղի խայտառակության մասին։ Այսինքն Երևանի քաղաքապետարանին հայտնում են, որ ինքնակամ շինություն են կառուցում, Երևանի քաղաքապետարանը հաստատում է, ասում է արձանագրություն են կազմել եւ ըստ էության առերևույթ երևում է ոչ մի միջոցներ չեն ձեռնարկել։ Բացի դրանից, ժողովուրդ ջան, հիշում եք, ոնց էին ՔՊ-ականները այդ Երևանի քաղաքապետարանը ցույց են տալի, ոնց են գովազդային համակարգ, ջղայնությունից սա խառնեցի իրա, գովազդները ապամոնտաժում։ Ժողովուրդն էլ ուրախացավ, այդ թվում Տիգրան Ավինյանը ասում է, քաղաքը շատ աղմկոտ է այդ գովազդներով։ Ուրեմն ապամոնտաժված գովազդներից մեկը սյունը սա է։ Սա են ապամոնտաժել։ Ու սենց շարունակ։ Բայց բերել են, դրել են հեղափոխական Ավինյանի աչքին չերևացող, երևի կարծում եմ ատկատ է ստացել այս ամեն ինչի համար, որ համայնքային կանաչ գոտում տեղադրել են գովազդ։ Բա Տիգրան Ավինյան, էսի քո աչքին աղմուկ, տեսանելի աղմուկ չի երևում, բա էս ի՞նչ է, կանաչ գոտում ո՞նց եք դուք ինֆորմացիոն վահանակ դնում, եթե դուք մեկ ուրիշը կրկին կանաչ գոտից հանում եք։ Այսինքն սա ակնհայտ թավշյա պողպատե ՔՊ-ական ռեկետ է։ Տեսեք, ժողովուրդ ջան, նորից եմ ցույց տալիս, սա Նորնուք վարչական շրջանն է, Գայի պողոտայի այս իջնող եւ բարձրացող հատվածի մեջտեղի հատվածի կանաչ գոտին է։ Բոլորը շատ լավ, ով որ այս տարածքում ծանոթ է, շատ լավ գիտեն, ոչ թե գովազդային վահանակ ա եղել։ Թե երբ ա ելել, շուտ են հանել, լավ, ընդունենք, հարց չկա, ժողովուրդ ջան, ստե գովազդային վահանակ չի եղել։ Մասիվում առհասարակ գովազդային վահանակ չի ելել։ Ընդունենք մի պահ, բայց ըստ երևույթի քաղաքի Երևանի գովազդային վահանակներ հանել են, չէ՞։ Հանել են։ Բա որ հանել եք, ընդունենք մասիվում մի հատ գովազդային վահանակ չի եղել, որոնք հանել եք, բայց խի եք բերում նորը տեղադրում։ Խի եք բերում նորը տեղադրում, այդ թվում կանաչ գոտու տարածքում։ Հետո, Ժողովուրդ ջան, այս Գուլֆ բենզալցակայանի կառուցման նախագիծը ես տեսել եմ։ Եվ նախագծում իմ տեսած այստեղ գովազդային վահանակը նախատեսված չի եղել։ Այսինքն ոնց է ստացվում, ժողովուրդ ջան։ Տիգրան Ավինյանը թույլտվություն է տալի, որտեղ առ երևույթ երևում է, որ ինֆորմացիոն վահանակ չկա, բերում տեղադրում են, նախագծում ինքնակամ, այսինքն ավելորդ շինություն չկա, բերում կառուցում են, Երևանի քաղաքապետարանը ոչինչ չի ձեռնարկում դրա շուրջ։ Առաջ մայթը ստե կառուցել էին քաղաքի նորմերի կոպիտ խախտումով, մայթի լայնությունը 1.50 էր, գոնե մի դրական բան կա, 5 անգամ առաջադրանքը չեղարկելուց հետո, հետ ուղարկելուց նոր բերեցին, ապա մոնտաժեցին, ավելի հետ մայթը լայնացրեցին, փոխեցին։ Այսինքն, ժողովուրդ ջան, դուրս է գալի, որ եթե Չախոյանը չլիներ, նույնիսկ այս մայթը ավելի փոքր էր լինում։ Բայց Երևանի քաղաքապետարանի պաշտոնյաները, որը ժողովրդի հարկերով պարգևավճարներ են ստանում եւ աշխատավարձ, բա դուք ում եք պետք։ Բա ձեր գործի անունը ի՞նչ է։ Աթոռներ ճառսնել Տիգրան Ավինյան։ Ավինյան, քո տված չէ՞ շինթույլտվությունն է։ Բա այս ամեն ինչը ինչ մեկնաբանություն ունի։ Ու բացի այդ, ժողովուրդ ջան, ախր գիտեք հետաքրքիրը որն է, որ տեսեք, բենզալցակայան են կառուցում, այսինքն կառուցել են երևի մոտ ժամանակում, մոտ ապագայում արդեն կբացվի շահագործման, արդեն ինքը կկանգնի, եւ հենց անմիջապես հետևի հատվածում քննարկման փուլում է, այսինքն հանրային քննարկման փուլում է, շինարարը մեկ այլ մասնավոր ընկերություն ուզում է 18 հարկանի շենք կառուցել։ Անկեղծ ասում եմ, էլ էս աբսուրդի ժանրը ես չգիտեմ ուր է հասնում։ Էսի ժողովուրդ ջան, ակնհայտ ռեկետ է։ Հա, լուրի այս ամենը բացատրություն չունի։ Ու գիտեք հետաքրքիրը որն է, ժողովուրդ ջան, երբ որ այս գովազդային վահանակի աշխատանքներն էին իրականացնում, անկեղծ ես պատկերացում չունեի, որ ստե գովազդ կբերեն կտեղադրեն, երբ որ փորման աշխատանքներ էին անում, այս որ կոճղը տեսել էի, 4 ծառի կոճղը, մտածեցի, երևի այս հատվածում ծառի համար տեղ են փորում, էլի, ասենք, որ բերեն ծառ տնկեն, էլի։ Այն մի ասա, իր իսկական փողի գուլֆի ծառ են տնկել, էլի, իրանց համար։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, եթե էսի ռեկետ չի, բա ինչ ա։ Մի շարք բենզալցակայաններ են փակում, բայց տեղը էլ ավելի շատ է այս էության բուսնում։ Այսինքն մի գառիլիչի պատմությունն ա ելնում։ Մեկի վիշապի վիզը կտրում ես, տեղը երեքն ա աճում։ Հիմա նույն էս պատմությունն ա։ ԿՊ-ի, ասենք ասած, ռեկետն ա։ Ժողովուրդ ջան, խի եմ ասում ռեկետ, նորից եմ կրկնում, որովհետև այս ամենը այլ ուրիշ բացատրություն չունի։ Այսինքն մոտ ապագայում ավելի ուշ, երբ որ այս աշխատանքները ավարտին, հասցվի, շահագործման հասցվի, եւ ամեն ինչը գործի, եւ ավելի մանրամասն ես տեսանյութ կհրապարակեմ։ Այս խայտառակությունը ես էլ չգիտեմ, էլ ուր ա հասնում։